Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը տեղեկացնում է, որ 2021 թվականի հունիսի 20-ին ազգային ժողովի արտահերտ ընտրություններին մասնակցելու իրավունք ունեցող քաղաքացիների ցուցակներում արկա անճշտությունների վերաբերյալ ամբողջական տեղեկություններ ստանալու եւ օպերատիվ արձագանքելու նպատակով ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչության, բնակչության պետական ռեգիստրի վարման եւ սպասարկման բաժնում ստեղծվել է արագ արձագանքման ծառայություն 011 37 02 36 հեռախոսահամարով։